Նյուզը մի եթերում դուք դիտում եք Արաբոտյան լուրերի թողարկումը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ Արգենտինյան հեռուստատեսության եթերում եւ առցանց հրապարակվել է արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ Բուենոս Այրեսում նկարահանված հարցազրույցը։ Միրզոյանն անդրադարձել է Հայաստանի եւ Արգենտինայի միջև համագործակցության ընդլայնման հեռանկարներին, պաշտոնական այցի ընթացքում այդ ուղղությամբ կայացած քննարկումներին, ինչպես նաեւ Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակին։ Նշվել է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտման, Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժումների, առկա մարտահրավերների եւ դրանց անցկացման ուղղված Հայաստանի ջանքերի մասին։ Նախարարն ասել է, որ բարդություններ, մարտահրավերներ կան, բայց հավատում են, որ հնարավոր է հասնել Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքմանը։ Հայաստանի կողմից կառուցողական ջանքեր են գործադրվում լուծումներ գտնելու համար։ Երբ խոսում ենք պայմանագրի ստորագրման մասին, ապա կան կարևոր կետեր, որոնց շուրջ պետք է լինի փոխհամաձայնություն։ Դրանցից է տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումն ու սահմանների սահմանազատումը, հիմնված 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի վրա, ասել է նախարարը։ Վերջինը պատասխանել է նաև Եվրոպական միության ՆԱՏՕ-ի հետ գործընկերությանը վերաբերող եւ այլ հարցերի։ Մենք ժողովրդավարական երկիր ենք եւ ցանկանում ենք ամրապնդել ժողովրդավարական ինստիտուտները։ Տեսնում ենք, որ օրինակ Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը հիմնական գործընկերներն են։ Մենք նաև տեսանք, որ Եվրամիությունը պատրաստ էր քաղաքացիական առաքելություն ուղարկել եւ սահմանին իրավիճակը զգալիորեն բարելավվեց։ Նրանց ներկայությունը մեծապես նպաստում է տարածաշրջանի եւ Հայաստանի մի մասի խաղաղության, ասել է Միրզոյանը։ Ըստ նախարարի, Ռուսաստանը խաղաղության երաշխավորներ էր ուղարկել 2020 թվականին Լեռնային Ղարաբաղում անվտանգության վերահսկման համար, սակայն տեղի են ունեցել բազմաթիվ հարձակումներ Հայաստանի սահմանի վրա։ Անվտանգության այն մեխանիզմները, որոնք մենք ունեինք մի քանի տասնամյակ, չաշխատեցին։ Այդ պատճառով մենք պետք է խնդրեինք, որ Եվրամիությունը գար ու դիտարկեր իրավիճակը։ Այժմ խորացնում ենք տնտեսական եւ քաղաքական հարաբերությունները Բրյուսելի եւ Վաշինգտոնի հետ։ Դա շրջադարձ չի անվանի, մենք փորձում ենք ապահովել մեր անվտանգությունը եւ դրա համար տեսնում ենք, որ լավ գործընկերներ կան արևմուտքում, ասել է Միրզոյանը։ Նրա խոսքով այն խնդիրները, որոնք կան Ռուսաստանի հետ հարաբերություններում, անհնար է թաքցնել։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին անդամակցելու մտադրությանը, ապա ոչ, դա այն կետը չէ, որն այսօր Հայաստանի օրակարգում է։ Եվրամիության դեպքում կարող եմ ասել, որ հայերն իսկապես ունեն եվրոպական ձգտումներ եւ կցանկանայի մեջ բերել վարչապետի խոսքերը։ Հայաստանը պատրաստ է մոտ գտնվել Եվրամիությանն այնքան, որքան Եվրամիությունը դա հնարավոր է համարում, նշել է Միրզոյանը։ Ալիևի ռեժիմը եւ նրա դաշնակիցները ցանկանում են հարցակվել Հայաստանի վրա, փորձելով խափանել ապրիլի 5-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Այս մասին X-ի միկրոբլոգում գրել է Բելգիայում Հայաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան, Եվրամիությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Տիգրան Բալայանը։ Հիշեցնեմ, Հայաստանում Եվրամիության առաքելությունը հայտարարություն էր տարածել, որում ընդգծել էր, որ հայ-ադրբեջանական սահմանին արտառոց տեղաշարժ չի նկատվել։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հերքել էր Ադրբեջանի ապատեղեկատվությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերը սահմանի տարբեր ուղություններով իրականացնում են անձնակազմի, զրահատեխնիկայի, հրետանու և այլ կրակային զինատեսակների կուտակումներ և ակտիվ տեղաշարժեր։ Այս զատկի կիրակի, ինչպես տարվա ամեն օր, Հայաստանում Եվրամիության առաքելության դիտորդները պարեկություն են իրականացնում Ադրբեջանի հետ սահմանին։ Այս մասին X-ի միկրոբլոգում գրել էր Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դե Կոտինին, հրապարակելով Հայաստանում Եվրամիության առաքելության հայտարարությունը Ադրբեջանի հետ սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Այս պարեկությունը նպաստում է կայունությանը և միջազգային հանրությանը անաչառ տեղեկատվություն տրամադրելուն, նշել էր նա։ Վրաստանում եւ Հարավային Կովկասում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյբո Կլարը եւս արձագանքել էր Հայաստանում Եվրամիության առաքելության գրառմանը։ Հաճելի է ստանալ Հայաստանում Եվրամիության առաքելության հաստատումը, որ զինվորականների արտարոս տեղաշարժեր չեն նկատվել։ Սա է առաքելության նպատակը՝ ապահովել ավելի մեծ թափանցիկություն եւ վստահություն ձևավորել։ Մենք նախկինիպես բաց ենք Ադրբեջանի իշխանությունների հետ ավելի ակտիվ գործակցության համար, նշել է Կլարը X-ի միկրոբլոգում։
Romi Franciscos Papa, Oșnuțian Jamana, Candese, Echeli Pașpanuțiun, Hayastani, Evadrbejani, Mișevan, Tatsov, Banactuțiun, Nări. Nășele vor, Mișas Gain, Handruțian, Ajactuțian, Cohmere, Caruana, Sharuna, Kelier, Cosuțiune, Cocnente, Rahamvat, Nărinca, Hargen, Tarber, Crona, Candavana, Nări, Pașta, Munchi, Vairere, Ev, vor ca în Aravore, Șut, Cahasnen, Veșna, Can, Hauțian, Amazaina, Green. Արտաշատում կուսակիցների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը զատկի խորհրդով անդրադարձել է խաղաղության օրակարգին, նշել, որ խաղաղության ձգտումների պատճառով իրենց հայոյում են բազում ստերասում։ Ամենաարտահայտիչը, որ կառավարությունը պատրաստվում է Տավուշի մարզի 4 գյուղեր հանձնել Ադրբեջանին։ Փաշինյանը Լեռան քարոզի ուղերձը հնչեցրել, ըստ էության իրեն համեմատելով Հիսուս Քրիստոսի հետ։ Ինձ համար Հիսուս Քրիստոսը ոչ միայն Աստծո որդի է, այլև առաջնորդի իդեալական կերպար եւ իմ ընկալմամբ նաեւ երբեւե երկրագնդի վրա քայլած ամենամեծ հեղափոխականը, որը ակնհայտորեն շատ բան է փոխել իր գործունեությամբ, ընդ որում հաղթելով թվացալ պարտությունից հետո կամ թվացալ պարտության միջոցով, ես երբեմն այս բանաձևը եւ ֆորմուլան ասոցացնում եմ մեր քաղաքական գործունեության հետ եւ մեր կուսակցության հետ, եւ չգիտեմ այս մասին հրապարակային խոսելու առիթ ունեցել եմ թե չէ, բայց մեր կուսակցական ֆորմատներում մի քանի անգամ եմ ասել, որ այս վերջին 6 տարվա ընթացքում մեր կուսակցությունը, մեր քաղաքական թիմը, մեր քաղաքական առաքելությունը, հույս ունեմ ասածս կոպիտ չի ինչի, մի քանի անգամ կամ բազմիցս մեռել է և բազմիցս հարմել է, և ես սրա մեջ մեծ խորհուրդ եմ տեսնում, և կարծում եմ նաև, որ պիտի օրվա առիթը օգտագործելով ասել, որ այն ուղերձները, որ մեզ փոխանցել իր գործունեության ընթացքում Հիսուս Քրիստոսը, միշտ գոնե ինձ համար ինձ հետ է եղել, երբ ընդդիմադիր քաղաքական գործունեություն ենք ծավալում ձեզ հայտնի հետևանքներով, ինձ համար միշտ կարևոր եղել հետևյալ խոսքերը երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի առկայությունը, այսինքն սա մի ուղերձ է, որ կարծում եմ դժվար պահերին միշտ ուժ է տվել, և նաև առիթ ունեցել եմ ասելու այս անգամ արդեն ազգային ժողովի ամբիոնից, որ կարծում եմ, որ մի ուղերձ կա, որի հետ կապված մեր հարաբերությունները մենք որոշակիորեն խաթարել ենք կամ առնվազն ճշգրտելու անհրաժեշտություն ունենք, և դա Հիսուս Քրիստոսի հետևյալ ուղերձն է երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստծու որդիներ պիտի կոպեն։ Եվ իհարկե ես օրվա խորհրդով փորձում եմ ընդգծել մեր ընթացիկ օրակարգը և մեր խաղաղության օրակարգի մասին խոսել նաև, և նաև օրվա խորհուրդը ուզում եմ ընդգծելով ևս Լեռան քարոզի մի ուղերձի անդրադառնալ, որում ասվում է երանի սգավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Ովքեր են սգավորները, և ըստ էության սգավորները մենք ենք, որովհետև մենք սգում ենք մեր հազարավոր զոհերին, որոնք մենք ունեցել ենք պատերազմի և պատերազմների ընթացքում, իսկ ինչպես մենք պետք է մխիթարվենք և որը կարող է լինել մեր մխիթարությունը։ Ես կարծում եմ հենց խաղաղությունը կարող է լինել մեր մխիթարությունը, և մեր մխիթարությունը կարող է լինել Հայաստանի Հանրապետությունը, որը լինի անվտանգ, զարգացած, ազատ և երջանիկ, և նաև այս հատված ամփոփելով Լեռան քարոզի ևս մի ուղերձ, կարծում եմ, շատ համապատասխանում է ընթացիկ իրավիճակին և ընթացիկ գործունեությանը, և այդ ուղերձը հետևյալն է երանի ձեզ, երբ ձեզ նախատեն և հալածեն և ին պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք սուտ ասել, սա ինչին է վերաբերում, սա Հիսուս Քրիստոսը խոսում է այսպիսով իր և իր հետևորդների մասին, և այսօր տեսնում եք, որ ոչ միայն այսօր, այլև երեք խաղաղության մեր ձգտումների կամ խաղաղության մեր օրակարգի առիթով մեզ շատ հայհոյում են, և բազում ստեր են ասում, և այդ ստերից թերևս ամենա արտահայտիչը
ըստ էության բոլոր լրատվամիջոցներում եւ քաղաքական ընդդիմադիր գործիչների խոսույթից ճիշտնող այն արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատրաստվում է Պավոշի մարզի 4 գյուղեր հանձնել Ադրբեջանի։ Կրկնում եմ, վերջին երեմիջ դինեմ քանի ամսվա ընթացքում գրեթե ամեն օր, նույնիսկ իրենց հարգանքի արժանի լրատվամիջոցներ համարող լրատվամիջոցները, քաղաքական գործիչները այս խոսույթը օգտագործում են, եւ դա որևէ կապ չի կարող ունենալ իրականության հետ։ Առիթ ունեցել եմ ասելու եւ այսօր էլ կասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ չի եղել կիզլհաջիլի, խերելի, աշավա ասկիպարա բաղանի սայլում անունով գյուղերը, որում վերջինը որևէ կերպ չի կարելի շփոթել Տավուշի մարզի Բաղանիս գյուղի հետ, որովհետև Տավուշի մարզում Բաղանիս գյուղ կա, որը կա եղել է եւ միշտ կլինի Հայաստանի Հանրապետություն։ Անդրադառնանք տարածաշրջանային եւ միջազգային նորություններին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է Ռաֆահում հարձակման անցնելու իսրայելի բանակի ծրագրերի հաստատման մասին։ Ըստ նրա, բանակը պատրաստվում է բնակչության տարհանմանը եւ միջազգային ճնշումը չի ազդի այդ ծրագրերի վրա։ Նա նաև նշել է, որ Գազայից պատանդներին վերադարձնելու ջանքերը շարունակվում են։ Նրա խոսքով ինքը հավասարակշռություն է ստեղծում Համասի դեմ ամուր դիրքորոշման եւ բանակցություններում ճկունության միջև։ Իսրայելի ինդիմության առաջնորդ Յայիր Լապիդն ասել է, որ իր կյանքում երբեք այսքան անհանգստացած չի եղել երկրի համար։ Ըստ նրա, ցույցերը ընդգծում են, որ թեև պատերազմի ժամանակ ընտրությունների գնալը իդեալական չէ, սակայն դա անհրաժեշտ է, որովհետև ներկա կառավարությունը չի հաստատի բյուջեն, փոփոխություններ չի մտցնի ուլտրաուղափառ օրինագծում եւ հատկապես տուն չի վերադարձնի պատանդներին։ Դա նաեւ պատերազմում հաղթանակի չի հանգեցնի, քանի որ աշխարհը մեզ հետ չի լինի եւ Իսրայել Իսրայելի ժողովուրդը լիովին միավորված չի լինի, հավելել է նա։ Գազային մարդասիրական օգնություն տրամադրելու փոխարեն Միացյալ Նահանգները պետք է ապահովի, որ այն ենթարկվի միջուկային ռմբակոծությունների, ինչպես դա եղավ երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին Նագասակի և Հերոսիմայի հետ, հայտարարել է հանրապետական կոնգրեսական Թիմ Ուոլբերգը։ Սենատորի կարծիքով օգնությունն ավելի լավ կլիներ ծախսել Իսրայելին աջակցելու համար, որին Ուոլբերգն անվանել է Միացյալ Նահանգների ամենամեծ դաշնակիցը թերևս աշխարհի ցանկացած կետում։ Նրա կարծիքով Միացյալ Նահանգների իշխանությունների նպատակն այս դեպքում պետք է լինի Ռուսաստանի նախագահի ուժերի արագ տապալումը եւ ոչ թե ամերիկյան ֆինանսավորման մեծ մասը Ուկրաինայի վրա ծախսելը, քանի որ այնտեղ պատերազմը ձգձգվում է։ Արագ հաղթեք Պուտինին, ասել է Ուոլբերգը։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ներկայացուցիչ Թիմ Ուոլբերգի մեկնաբանություններն արժանացել են առաջադեմ քաղաքական շրջանակների դատապարտմանը, որոնք տարակուսանք են հայտնել, որ նախկին քրիստոնյա քահանան կարող է պաշտպանել այն, ինչ իրենք անվանում են Գազայի պաղեստինցիների ցեղասպանություն։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ Լիբանանի հարավում անոթաչուի հարվածից Հզբոլահի բարձրաստիճան զինվորական է սպանվել։ Իսմայիլ Ալի Ալ-Զինը, ըստ Իսրայելի պաշտպանության բանակի, եղել է Ռադվանի հակատանկային հրթիրային ստորաբաժանման ավագ հրամանատարը։ Իսրայելի պաշտպանության ուժերը Ալ-Զինին անվանել են հակատանկային հրթիռների մասին գիտելիքի կարևոր աղբյուր եւ պատասխանատու իսրայելցի քաղաքական անձանց, համայնքների եւ անվտանգության ուժերի դեմ տասնյակ հակատանկային հրթիռային հարձակումների համար։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ հեռախոսազրույցում ընդգծել է երկրների միջև քաղաքական, տնտեսական եւ մշակութային հարաբերությունների ամրապնդման կարեւորությունը։ Ռայսին նշել է Իրանի պատրաստակամությունը ուժեղացնելու եւ զարգացնելու Անկարայի հետ էներգետիկ ոլորտում համագործակցությունը։ Նա նաեւ մտահոգություն է հայտնել Գազայում Իսրայելի պատերազմի շարունակման կապակցությամբ, չնայած ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից հրադադարի մասին բանաձևի ընդունմանը։ Էրդողանը հայտնել է ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու Թուրքիայի հանձնառությունը։
Կուբայի նախագահ Միգել Դիաս Կանելը միջազգային հանրությանը կոչ է արել միջոցներ ձեռնարկել գազայում ցեղասպանությանը վերջ տալու համար, քանի դեռ Պաղեստինյան հողը շարունակում է տարապել, արյունահոսել և ավերվել իսրայելական օկուպանտների ատելության պատճառով. Մենք չենք օգնի այս հանցագործությունը դատապարտելուց և միջազգային հանրությանը դիմելուց, գրել է նա X-ի իր միկրոբլոգում։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը նախազգուշացրել է, որ Եվրոպան թևակոխել է նախապատերազմական դարաշրջան, բայց դեռևս երկար ճանապարհ ունի անցնելու, մինչև պատրաստ լինի դիմակայել Ռուսաստանի կողմից եկող սպառնալիքին։ Մենք նման իրավիճակ չենք տեսել 1945 թվականից ի վեր, ասել է Տուսկը։ Ռուսաստանի օդատիեզերական ուժերը գերճշգրիտ հեռահարձակով և անօթաչուներով խմբային հարված են հասցրել Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքի և գազարդյունահանման ճյուղերի օբյեկտների վրա։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունը նշել է, որ հարվածի արդյունքում խաթարվել է պաշտպանական արդյունաբերության զենք, ռազմական տեխնիկա և զինամթեր կարտադրող և վերանորոգող ձեռնարկությունների աշխատանքը։ Նշեմ, Կիևում և Ուկրաինայի մի շարք շրջաններում բալիստիկ զենքի սպառնալիքի պատճառով օդային տագնապ է հայտարարվել։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը Քրիստոսի հարության առիթով պապական օրհնության ժամանակ կոչ է արել Ռուսաստանին և Ուկրաինային գերիների փոխանակում կատարել բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Նա նաև հայտարարել է, որ իր մտքերն ուղված են առաջին հերթին աշխարհի բազմաթիվ հակամարտությունների զոհերին, սկսած Իսրայելից, Պաղեստինից և Ուկրաինայից։ Ֆրանսիան Ուկրաինային կտրամադրի հարյուրավոր միավոր զրահատեխնիկա, որոնք հին, բայց դեռևս գործող են, ինչպես նաև աստեր հրթիռներ, հայտարարել է երկրի պաշտպանության նախարարը։ Ի պատասխան Կիևի հակաօդային պաշտպանության կարողությունները ուժեղացնելու համար խնդրանքներին, Փարիզը նաև բացելու է աստեր 30 հրթիռների նոր խմբականակը, նշել է Սեբաստիան Լկորնյուն։ Փարիզի քաղաքապետ Անի Դալգոն շաբաթ Կիև կատարած այսի ժամանակ ասել է, որ ռուս և բելառուս մարզիկներին չեն ողջունում այս տարվա Ֆրանսիայի մայրաքաղաքում կայանալիք օլիմպիական խաղերում։ Ռուսաստանի մարզիկները կարող են մասնակցել Փարիզի օլիմպիական խաղերին, որոնք կանցկացվեն հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը, բայց միայն որպես չեզոք մարզիկներ։ Ռուսաստանին և Բելառուսին արգելվել է մասնակցել բացման արարողությանը, որը տեղի ունենալու քաղաքի կենտրոնում Սենայի գետափին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը խոստովանել է, որ իր գլխավորած իշխող արդարություն և զարգացում կուսակցությունը չի կարողացել ցանկալի արդյունքների հասնել նախորդին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Հիմնական ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցությունը քաղաքային ընտրություններում ստանում է ձայների 37.35%-ը, իշխող արդարություն և զարգացումը 35.75%-ը։ Վերջին 20 տարվա մեջ առաջին անգամ ընդդիմությունը հաղթում է հանրապետության բոլոր խոշոր քաղաքներում, այդ թվում Ադանայում, Անկարայում, Անտալիայում, Բուրսայում, Իզմիրում և Ստամբուլում։ Ըստ Էրդողանի, իր գլխավորած կուսակցությունը կանի անհրաժեշտ հետևություններ, կվերլուծի տեղի ունեցածը և կուղի թույլ տված սխալները։ Էրդողանի խոսքով ինքը և իր կուսակցությունը չեն անտեսի ժողովրդի կամքի դրսևորման արդյունքները։ Հետախուզական ծառայությունները ճանաչում են Ռուսաստանի դեմ ահաբեկչական գործողությունների կազմակերպիչներին և կանեն անհրաժեշտ ամեն ինչ նրանց պատժելու համար, հայտարարել է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության տնօրենը։ Ալեքսանդր Բորտնիկովը նշել է, որ ներկայում մեծ ծավալի աշխատանք է իրականացվում։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոտինին շնորհավորել է Հիսուս Քրիստոսի հրաշափառ-հարության տոնը։ «Շնորհավոր Սուրբ Զատիկ, մտքերս հատկապես Լեռնային Ղարաբաղի իրենց հողից վտարված փախստականների հետ են, որոնք նշում են այս տոնը իրենց տներից հեռու», գրված է դե Կոտինի գրառման մեջ։ Եվ Երևանում ապրիլի 1-ից 4-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ապրիլի 5-ի երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 1-ից 3-ը աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Նյուզ.am-ի եթերում դուք դիտում էիք լուրերը, տաղավարում աշխատեց Արթուր Աղաբեկյանը, շարունակեք հետևել մեր եթերին, իսկ առավել թարմ տեղեկատվությամբ կհանդիպենք ժամը 10:30-ին։